Ettiğin Ha, için galim medne may ay evvela koner verin ko azar evin geç. Tu sa akberet kan martım dima vurum çantam em akberet ay inçanen. Bek meke kağıt gıstım en beranet bağıtım en hanım şapırtım en gırkım en. Asım şapırtım en mum kapab kapab naik. Marka uko Evet. dağınım ban marka şırla paşkin çoğum es olski. En zibil ne reyli? Ha demek marka Tunyan jolotu o ves nere? komik o zibil. Tunyan nere? Ha. Tunyan nere? Tunyan ha bres tunyan en gönges. Bora sale vişe mes ol. Jeptalo barno durra bağıtım en asmet barem ves. Ma. Փողի Մալաց օրնելնեմ կապ կա մալաց մեկ շուկան առևտուր անում գիտես չէ չէ հա չէ իմանում քո ազարը միամիտ եմ տեսե մի օր ընկեր ջան ստացա ես աստը ծաղախներով իրար է թե լավ առնելու լավ ընկեր մա տեսկոմի վրա ֆրայր հələ չէ լա դադերի մեջ եմ պրծնել վեճրա բեկ բան տենանք աղբերս Եթե եփ հոպրսն բա եփ արուն լուտի Որ չեն նշանակ է դի Չէ չէ երեք եմ տվե երեք վերջին օրն է փոստով գրկեցի գնաց Վերջի վախոտ է էլի վերջի պապիկեն Հա ամի ամիս ամիս ու կես Հələ որ թողը նույնը լ մի ամիս հետո էլ ընձեսենց էլի պրոցեսներով ա Հələ ստենք հələ TikTok-ում ենք ախտեր հետա Փոստը լավ էլ սաղ դզվի ախտեր Հա Դե որ ամեն դեպքում ինձ հանգարց մի ամիս դենդես ես չեմ կարնալու մտնել որտեղ ընդեւ ոչ հերախոս կա ոչ էլ թույլ մախբեր հերախոս բան չկա եթե ես համ 10 ամիսը բրթեմ ազատվեմ բայց ձեր չկա մտնելու չէ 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 չի թույլատրվում չկա այս բանը այն վախ կար հիմա չկա ոչ էլ թույլ տվեք չի թույլատրվում հա ուզում ասեմ չեմ մտնել TikTok էլի հետո կազատվեմ կգամ էլի կբացենք օֆիսը հա ու էլի Նեգերներին էլ գզանգեն գգան Նեգերներով բաներով Հոպա Սուրեն բան գրում WhatsApp-ով ասում է քցին չորնի ախպերը ձի Սուրեն խնք ցա չորնի ախպեր ըստ է հենց այնպես մարչեն քցում չորնի կարա մի բան արելա Չէ դտակներ Մոդերատորներ ջան կարա շշկրվել է Սուրեն մեր ախպերնա կարա քփուր մփուրա գրա ասել եմ ով քփուրա գրեմ քցեք ու ամունի չենք էլ անելու ախպեր չի հնել հա Դե հանեք մոդերատորներ ջան, Սուրոյին հանեք, մեծ հլա հասկանանք։ Դրոն մերենգին նա ոնց փոր գրի։ Ըս դրամար զարմացա էլի։ Մեր Ալիսան գրելա չէ։ Ինչը չէ Ալիսա ջան, ինչ ա եղել, լասեք իմանամ, տակը չեմ կարում կարդամ։ 2000-ը ախպեր, հետո մա թեթե վախ կլինի տղեկ գանենք սարին վերև կլինի վերև։ Հայսա համել անենք ապեր, այդ որ կնդրլոս բան մանա գրած, հա, այդ որ բան։ Սաղ, սաղին ապեն զաստուկից միջև են կրուտի, դուբիդիտ, մուբիդիտ, ով կան ապեր, ով կան։ Չէ, զաստուկից ենք մերոնք են ախպեր։ Հա, կրուտիտ ենք են դեմից տակնեն, տակը չնեն վերը։ Տակից լավ գուլատ են անում։ Հա, չէ, այնտեղ երկու հոգի կան, որ մեզիկ հարազատ մարդ են, բայց այն մնացած այդ որ կան որ գրել են համո գործով որ գրել են մասից վարձով ի՞նչ կարա որ գրել եք մասից վարձով կարող ուզում եք գամ մա զերո ստենա մոտիկից դրանց հանես վերև էլ չեն ելնի վերև այդեւ պետք է հելնի 15 են դրով հելեք լիֆտելը սխմեք հլա հլնեն հելեք հելեք ապեր սաղը թելեք որ տակից գոռում եք եկ լավ տղա են գրում եք լավ տղա ենք ստել էս կամ ոչ դրանք սաղ բլոկի տակ են հենա մոդերատորներս Մոդերատորներս գրում են WhatsApp-ից, որ դրանք սա բլոկի տակ են, ապա։ Ախպեր, ես տեսա մի 5-6 հոգի։ Դե դով են, հլա հելեք վերև որ կան։ Հլա հելեք, ապեր։ Հլա հելեք ձեր դեմքը բացեք, հլա տենանք ով եք դուք։ Ուբիդիտ կա եսի։ Այս ֆունցիկին հենց ֆունցիկը հելի են, ֆունցիկ 707-ը թողնի վերև, հլա չէ, լավ ճամփեք թոյթա։ Էդ է դրանցից մեկնա։ Արա, ֆունցիկ, տոշնել անուն ես դրա վրա, տա ֆունցիկ։ Ուրա։ Վերան ահլնո վերև, տենանք վերան ու՞վա։ Վերան են։ Վերա ջան, ու՞ր դի հնի իշտի։ Հա, էլի վերը ունիկա ջան։ Բարձությունից վախենում ա, հելա բարձր։ Ուրա, այդ ֆունցիկը սխմել ա լիֆտը, ֆունցոլո։ Ոչ չեմ ուզում, ճամփեք ջան, ֆունց։ Այ կոնտրոլ, վերը գնաց։ Հենա ֆունցիկին չորնից դա տակը գրեց ինչ գրեց կան քնար հելար թե ինչ մի պտես մի բան գրեց հա քննանք հելանք մամայի տերազներներից մեջը տեսել ենք զիբիլ հա լավ են արեսի իրարեք
Այդ նիտարազում են իները, ով կան այդ զիբլաբոզները, ասիք տիր արեք վաբշը դրանց, բայց սուրոյին հանել են, սուրոն ստեղ աղբեր։ Հա, սուրոնինը բացումով գրում ասմա, չեն բանները, դեղին ընգեր են բանա, վերարիա ինչ է նկարին դրած։ Դե ուրա թողնի ապեր, հանել են, հանել Բայ Վերոնիկան էլի ա լիֆտը սխմտենակ ինչ ասում։ Բայց հսա տղայա դուրս գալու, նայեք Վերոնիկան։ Բռնավակ ծծողներ։ Այ գնա մեջ։ Լավ, լավ։ Ժոգիկ։ Ժոգիկ։ Եկա ասած մի հատ մորս մտ կոպի։ Ասած մի հատ մորս կոպի ցած գրուպա ո՞й, մա բան արեք հաճույք ստանան։ Գնաց մարդ, հա, բեր հիվան տղայա։ Ինտել տենց հա կայվ ստանում են։ Եկա բնեց հանես քֆուրքան կենեն մեր երեխը կտակն են, քֆուր մի տվեք։ 2700 հոգի նայում են։ Վերոնիկան էր լրիվ էլի են։ Մի անգամ Ամերիկայում տեսել եք Վերոնիկայի կինոն են, վախ որ բաներով ցույց էին տալը մեր երեխային։ Կլուբները մի անգամ Ամերիկայում Վերոնիկան, այս կինոներ կային, է։ Ա մեկ անգամ Ամերիկայում դի ճիշտ կինոյ աղբեր։ Հա բա։ Էդի Վերոնիկան, բանը, Սամջան։ Հա, անգերես։ Դրանք զիբիլները նապեր, մենք ստեղ մեր երեխեքը տոշնել ապեր, կցում են դրանց չորնի, դրանք ռիալ մարջ են ապեր, դրանք սրփապղծեր են ապեր, կցում թռնում են ենա տեսար, դրանք այդ նիկերովն էին ապեր, լակոտներ են, ինգեր։ Դե վսյո ախպեր են, դե թոտենց էլ մնան ապե, թոյթան ատես չորնիում էլ լրվեն ապե։ Հա, հա, ժողովուրդյան, լայք եք, թող ինքը ռոմանտիկալ, նելի տն սեքսոտ կրքոտ բան, գրգրի չլնի։ Էնա վերա անունով աղջկա Նիկով եկել լիֆտը սխմել աղբեր։ Կարա խոսքի էս ուրիշ վերայա, կանի մի հատ հանենք վերը։ Վերա դու ես։ Կրասմատ քունե։ Հա, քերոջդ հա կարամ, քերոջդ կարամ։ Նիկո ջան գագունա։ Որ գագուն ցավը տանեմ։ Մասնից։ Հա, հա աղբերս լավ ես։ Հա, ուզում ես տղու անունը ի՞նչ է դես 7-ի նկարով։ Ում 7-ի նկարով։ Ինչ 7-ը։ Հայկյանս ախպես, Հայկյանս։ Ո՞վ հա։ Հա 07-ը։ Ու Հայկ ջան չես ամանցի խափում ես։ Ինչ եղե։ Ասում չես ամանցում խափում ես, հասուն տղա ես։ Բայց ես ի՞նչ եմ խափե, ի՞նչ եմ խոսացի, որ մամդ էս խոսած կլե։ Ես այդպես գրիկա ասեմ, տակը ի՞նչ էիդ գրե։ Արա քաքա համը հանել ես քեզի բլոկել են, բանը սապշնիներ հետ փակել են, հելել ես վերևն էլ ուրիշ բան ես պատմում։ Այդ աղբերը տեսել ա էլի ենա որ ասում ա։ Եկա ես։ Դեռ դու ես լինի քրիջը վերը ու չեմ նկատի։ Մեզի մուսուլմանը խաբ, արա։ Հելը քեզի հետ բերեն, քեջն ես, ես բանը չեմ խաբել, ես մի դիշնի բանը չեմ գրես, ուղի գրելը որ կպծրա է խոսանք։ Դեռ թող քծեջին ես մի գրեմ, թող քծեն տեսնի ինչ եմ գրես իրան։ Դե ապե մի հատ Տիկ ջան հորոսով ընկեր գիտես մի հատ անձնարություն եթե երկփմ անգեր ասենք դաշը չկա խոսալու այդ մարդու հետ եթե դաշը խափում։ Ում սիկր եղի։ Քարապ չէ բլոկեցի քե զիբիլին։ Դա մի բան արեք, լավ։ Ինչ կայ մեռնեմ սա։ Տիկ իմ ու քո արև ընկեր լսեմ ես։ Ընկեր, լսեմ ես։ Մեռնեմ կյանքի իմ ու քո արև շատ էս բրատ բան անեմ։ Դու հա պետք եղած վարդը դու անում ես ընկեր, բայց հորսալը կողից հելնեմ են ընկեր, ոչ ասել Սամոյին ընկեր, Սամոն մեր ընկերն է, բրա ճիշտ ասեմ, կողից հելնեմ են ընկեր, չկայացած ծայրի, արա չեմ ուզում ընկեր, ես քուտ ամ ինձի քփոր անեմ, հա ընկեր, չկայացած ոչնչությունները գալիս են երկու անգամ հելնեմ են, ծանոթանում են, տեղ ենք տալի, մի հատ էլ հելնեմ վերևից քփուր են անում, արա դուք բաշի ով եք որ քփուր եք անում վերևից։ Հետո տեսեցի եկե խելոք շնորհքով էտ է, ես էլ ասի դե մարդ կտղայա, բայց նա տեսել եք տակից մխտրել էր, հելը վերևն է մուսարիպս խափում, հա։ Գիտե էտի ինք իրան էլի ապը վնաս տվեց, ինք իրան էլի ապը ստորացրեց գնացուկ։ Ահա մեռնեմ տուն տեղ ապը, հա։ Լավ, լավ, սաղ լավ են ապրես ախպերս։ Ինչ ջան գնացի լավ է դեք։ Ապը կարևորն է դա։ Ուք էլ, ուք էլ ախպերս։ Բալո։ Էրեք։ Հա բալո։ Էզա Հələ մի հատ լիֆտը սխմի ապե։ Հա, բարև աղբյուր ջան։ Պաշ, պաշ։ Պաշ, դու ես խոսում։ Ալո։ Ալո։ Բացը խոսաս ընկեր, չի լսվում։ Ի դիկո բրադ, ո՞նց ես։ Լավ աղբերս, դու ո՞նց ես։
լավ եմ, լավ եմ, աղբե ջան։ Ո՞վ է։ Ինչ կա, չկա։ Հա՞։ Նորմալ, նորմալ աղբերս, դու ասա։ Նորմալ, նորմալ աղբեր։ Արա ո՞նց ասեմ, ո՞վ է աղբեր։ Այն օրը խոսում ենք իրար այդ Պերյամո կապով։ Հա, աննա ո՞նց ասա, որ հիշեմ ինգեր։ Ես դու մեր երկու ընկերները Մոսկվայից։ Հա, հա, մեռնեմ ճանի, հա, աղբերս։ Լավ ես։ Լավ ես։ Լավ, լավ, դու ասա, ինգերս։ Լավ է, այդ ի՞նչ տժիկները, կրիր, հա, ոնց որ։ Բաթելը։ Հա։ Դե բաթելը 15-ին է ուժեղ, բաթելը լնելու ժամ են խփե, օր ու ժամ։ Բանը։ Աղին ասելին։ Սաղին ասելին մտեք բալը տարեք Դիկոին։ Հայտա։ Գրծնենք մի հատ աղբեր, տենանք ինչ կա։ Էդը թե չէ մանդերմունդեր բաթելներ են, կարող է խոսքի ինձ 20000 աչոք, մեկին 20200, այտենս կրի հետ, հա, բնուշա տանի ինքը կարակ կրի, հետո գա դայաղնի կալեն վալին, էլի ջոգում ես։ Է, ո՞նց է, որ դեմից բալի տես անեմ, հետո ասում ես, դե արի բալիկ ջան, նստում ես փիլոյի կաշկեն, նստում ես փիլոյի կաշկեն, քացով տալեմ ես, է թմա։ Այսօր գիտես ինչն եմ ասում տղեկին։ Որը։ Էն որ ասի։ Բան մի 3 տարուց ասելու են դու կով եք փոստելն եք։ Հա, բան գեր 100%։ Նատուրի։ Ինգեր։ Լավ, լավ ամոտդ։ Լավ ուտեմ սիրտը, դու աս անգերս։ Լավ ասա, աղբե ջան, լավ ասա։ Դե լավ, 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 նայեմ ենք։ Սաղ ճշտի մեջ պայ, սաղ տոշնի է։ Հե, սավը տանեմ, 100%, աղբերս, 100%։ Դե լավ է, համբերություն քեզ է։ Դե չենք էլ կարա։ Աբրես, աղբերս, դուք էլ ցավը տանեմ։ Լավ է, աղբե ջան։ Մի 3 տարի հետո նոր մեզի քաշկնան։ Ես մի չեմ տեղավորվում, մի տելա 3 տարին, մի տես մի տարի հետո քիչ-քիչ Բիլյարդ են խաղում, արի բիլյարդ խաղանք։ Խաղցեք աղբերս, թողմն այս քանի օրը գգամ խաղանք, սիրում եմ բիլյարդ, աղբերս, գգամ գուլյարդ կլնենք, ցավը տանեմ։ Սյո աղբերս, դե մեր են ընդհանուր աղբորդ կապի կլնես, մի բան կազմակերպենք։ Հա, հա, այս երկու օր հետա կապ։